Zsolt áll a gátszlők! Նախորդ տարի այսօր Ադրբեջանի ռազմական ագրեսիայի հետևանքով ավելի քան 200 մարդ զոհվեց, նրանցից 181-ը զինծառայող 15 հոգի անհետ կորած է համարվում։ Պաշտոնական տվյալներով ադրբեջանական բանտերում 23 հայ է պահվում, նրանցից 8-ը Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունն է։ Սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի հարձակման հետևանքով Լեռնային Ղարաբաղի բնակչության տեղահանությունը էթնիկ զտման քաղաքականության վերջին փուլն էր, այսօր հայտարարել է Արտգործ նախարարությունը, նշելով, որ ավելի քան 115 000 հայ մի քանի օրվա ընթացքում ստիպված եղավ լքել սեփական բնակավայրը։ Այսօր առավոտյան Եռաբլուր զինվորական պանթեոնեն այցելել զոհերի հարազատները, Արցախի վերջին նախագահ Սամվել Շահրամանյանն ու այլոք։ Նրանք Եռաբլուրում էին հարգանքի տուրք մատուցելու զոհերի հիշատակին։ Հական բոլոր բռնկումները, այսպես ասած, արդեն մարվել են, բայց Հայաստանում արևմտյան նեղոսի տենդով վարակվածների թիվը նվազում է, համաճարակային իրավիճակը հանդարտեցման ուղղությամբ է գնում, հայտարարել է առողջապահության նախարարը։ Я долго думал и принял решение выставить футбольный клуб «Пюник» на продажу. Փյունիկ ֆուտբոլային ակումբի եւ ֆուտբոլի ֆեդերացիայի տևական արճակատման ֆոնին Փյունիկի նախագահը որոշել է վաճառքի հանել ակումբը, ընդգծելով պատրաստը վերադառնալ հայկական ֆուտբոլ, երբ փոխվի ֆեդերացիայի ղեկավարությունը։ Լիբանանում 3 տեղի ունեցած հերահաղորդակցության միջոցների եւ այլ սարքավորումների նոր պայթյունների հետևանքով զոհերի թիվը հասել է 20-ի կան հարյուրավոր վիրավորներ։ Լիբանանի կառավարությունը Իսրայելին է մեղադրում, Իսրայելից պաշտոնական մեկնաբանություն դեռ չկա։ Նախատեսվում է, որ դեմոկրատական կուսակցությունից Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու Քամալա Հարիսը հաջորդ շաբաթ Վաշինգտոնում կհանդիպի Ուկրաինայի նախագահի հետ, վերջինիս գրասենյակը դեռ չի արձագանքել լուրին։